Գորիս մծերալթը կավշիրմատ իրձնիսի սաջարու սկոլաշի մորիգի պրոյկտի ծարատգին է, ռոմելից սազուկադու մղոցիսադա լեկսիկոգրապիս, թե դու սախոգի աս դաբադեպիդան ասորմուծ դահատից լիստավս միեց� Գուշի գվեղրեպա սինատլե դասիտվո ջերար նախուլի, գանախլեմուլի գվենախոս ոցնեպաս տավզը վեղլեպի, սաշելատ գամողությության դակոժրեպուլի խելեպի, կարդուլի գմերտի սենա, դատգենիլի ալազարի, ադամ դեղաց կարդվելի, ծիդան Ադամիանց, ռոբրմաց, կարտլի սոպլեմի, մարդլաց ռոգործի տղույան, կարդակար շեմոյ էրա, դա մուջա-մուջա, շիագրովա իսկ ձյելի, էրիսական դա բերիսական, ռախանիա միվիցխեպուլի, ձիր ձյելի էտնոնի մեպի, ռամել կուլտուրիս մողացենի, համադրովուլատ ամսկոլիս վերբերտելադաց ախելուվանին կոլեկտիվի, բոստավլի ախալ գազրդովբա, միծունլին գաղթաց որետ այամ լամասի տղիսատմի, դա չվենի մոծոդեպա զոգադատ ախալ գազդովիսատույս, Հավաբրունոտ իս ձիրձվելից հիտկեմի, ռոմինթաց սավորոդը չյենին ծինապարի։ Մորիս մծերալթը կավաշերիսադա, չյենիսկ որիս էրտոբլիվի լիտերատորոլ մուսիկալորի կոմպոզիթիա մովացխետ դիդի էտնոգրապիս սազոգոտո մողացիս լեկսիկոլոգիս թարգնելիս բատոն թետո սախոգ եսատմի միծղնելի, դապատեպիտան ասորմոստատի ծլիստավիա ծել։ Թետո սախոգիա մեծխամետ ես ակունիս բոլոս որետ իրձնիսի ս Սիլովասղե բոլովտնը չոնի սկոլիս մոստավլեևի, կորեոգրապի ուլի անսամբլի, ծեպիս, կումնմս սիմղերիս, դա ծաղկե ուլի կլասեպիս մոստավլեևի։ Եգի նիշանդոբլիվի այս պակտիրոմ թետո սախոգիա, մեծխամետես Իմտոմ կատացտաց չույն սկոլաշի ես ամխոնիս ձեպիս տակեքումա։ Շագախսան էպտրոմ խոնիս ձեպա գորիս մծերալթակ ավշերիսադատ իրձնիսի սկոլիս իրտոբլիվի պրոգտիս պարգլեպ շիմոյցղոմ։